Վերջին մոդելի գերթանկարժեք հեռախոս շտապ գնելու պատրաստակամություն արկու վաճառքի հարթակներում հայտնում են շատերը։ Նրանք լավ գիտեն, որ միշտ կարելի է ձեռքի վրայից մի քիչ էժան գնել, հետո թանկ վաճառել։ Բայց կա տարբերակ լրիվ շահած դուրս գալու, երբ ապրանքի դիմաց առհասարակ չեն վճարում։ Այդպես է եղել մեզ դիմաց քաղաքացու դեպքում։ Հայտարարությունը տեղադրելուց հետո զանգ եկավ, մի փոքր կասկածել էր արդեն, քանի որ զանգը WhatsApp-ով էր, ռուսական համարներով, եւ ազնվորությունը միանգամից ցանկացավ գնել որքան որ կա։ Վաճառողն ու հավանական գնորդը պայմանավորվել են հանդիպել ու ավարտին հասցնել գործարքը։ Այդտեղ ենք զանգ եկավ, որ ես եղբորս թողել եմ մեքենայի մեջ, այդտեղ սպասում է, որ տաքսի վարորդը հիմա ձեզ կմոտենա այդտեղի աշխատողը, դուք տվեք հեռախոսը, մոտեցավ որոշակի մեկը, հա, դե ասաց եղբայրս, ասա մի խոսքով կնստեք մեքենայի մեջ, այդ սպասեք ինձ, հիմա գումարը կբերեմ։ Այս հանցագործության դեպքում հանցավոր նպատակներին հասնելու համար անհրաժեշտ է, որպեսզի հանցավորը կարողանա ազդել անձի գիտակցության վրա, ձեռք բերել նրա վստահությունը, այդ է պատճառը, որ ամեն անգամ դիմում են տարբեր մեթոդների։ Հեռախոսն իբր գնող անձնավորությունը վերցրել էր այն մտել առևտրի կենտրոն, մյուս մուտքից դուրս եկել ու հեռացել։ Բայց շատ կասկածել էր, որովհետև եթե տաքսեր ինչեր կանգնած ինչ-որ մուտ անկյունում, հարցուեցինք, դուք այս անձնավորության հետ ի՞նչ առընթացած մեջ եք, ասաց ոչ մի, միանգամից հետ հեռաձայնեցինք, էլ չվերցրեց։ Շատ հաճախ նրանք լինում են, կատարվում են միջնորդավորված տարբեր անձանց միջոցով, հնարավոր են դեպքեր նաև, որ այդ միջնորդը նույնիսկ չիմանա, որ ինքը ներգրավված է հանցագործության կատարմանը։ Որոշ ժամանակ սպասելուց հետո տաքսուվարորդը սկսել է անհանգստություն դրսևորել, կարճ երկխոսությունից հետո քաղաքացին հասկացել է, որ խադախության զոհ է դարձել։ Երբ որ ես երիտասարդին արդեն հարց տվեցինք, այլ սխեմա ինչ որ առաջարկեց, թե ինձ իրանք խոստացել են հիմա 10,000 դրամս, ով է տալ Եվանը, եւ մի 3-4 րոպեից մոտեցան տղաներ, դուրս եկան ու սկսեցին մեզանից 10,000 դրամ պահանջել, որպեսզի շեղեն ընդհանուր այդ բնույթից, ինչ որ կատարում են։ Տաքսո վարորդին օգնության շտապած երիտասարդների հետ այսպես ասած ռազմորկան կանխել է ոստիկանությունը, որը տուժածի ահազանգով հասել է դեպքի վայր, բայց անակնկալ բացահայտումները շարունակվել են։ Միանգամից քաշեցին ինձ, ասացին, գիտեք, շատ քաչ տեղյակ ենք այս ամեն ինչի մասին, ցավոքսերտի բան չեն կարող անել, քանի որ զանգը գալիս է Երևանի բերդերից։ Զրուցակցի ստարօրինակ են թվացել ոստիկանների գործողությունները, որոնք իր գնահատմամբ կարծես թե նպատակ չունեին լույս սփռել կատարվածի վրա։ Քրական այդ աշխատակիցները ներկասում են ինձ, ասելով, թե գիտես ինչ, փորձենք հիմա, ասենք կմնա այնտեղ պատշգամբի մեջ դրած 50-րդ գործն է, 60-րդ, կլինի 61-րդ գործը։ Դժվար բացահայտելի հանցագործություն է, քանի որ մեխանիզմները տարբեր են, նախորդ լավ մշակված են։ Այսինքն հասարակությունը կարող է դուժել որևէ մանյակից, որը ակտիվ գործում է բերդի ճաղերի հետևից եւ կառավարում կազմակերպած հանցավորություն եւ ոստիկանությունը պետք է ընդամենը ասի, դե ինչ կարող ենք անել։ Նման խարդախության դեպքերը վաղուց նորություն չեն, պարզապես ձևերն են թարմացվում, որ խայծը գուլ տվողներ միշտ գտնվեն։ Ոստիկանությունում խորհուրդ են տալիս շատ զգուշ լինել, եթե որևէ ապրանք եք վաճառում, եւ մեծ վստահությամբ չլցվել հավանական գնորդների նկատմամբ։ Օրինակ, վաճառվող ապրանքը փոխանցել միմիայն այն դեպքում, երբ կստանաք դրա դիմաց գումարը, բայց այստեղ եւս մի նշփություն կա։ Համոզվեք, որ գումարը, որը վճարվել է ապրանքի դիմաց, իրական փողով է, ոչ թե կերծ հուշանվերներով։ Այդպիսի դեպքեր եւս հաճախ արձանագրվում են։ Ովքեր եւ ինչպես են կազմակերպում այս կարգի խարդախությունները։ Իրավապահները չեն շղթում, որ հեղինակները որպես կանոն գտնվում են ճաղերի հետևում։ Նախկին հանցագործության համար պատիժը կրելիս նրանք հեշտությամբ պլանավորում եւ կազմակերպում են նորերը։ Իսկ ինչ է պետք մտահղացումները կյանքի կոչելու ու նույնիսկ փակիտակ գումար վաստակելու համար։ Ընդամենը ինտերնետ հասանելիությամբ հեռախոս։ Անօրինական ճանապարհով ձեռք բերված բջջային հեռախոսները, դատապարտյալները եւ կալանավորները ընդհանուր առմամբ օգտագործում են ոչ թե հարազատների հետ կապ հաստատելու, այլ ենթադրյալ նոր հանցագործություններ կատարելու համար։ Վերջերս կրկին տեղեկատվություն տարածվեց, որ քրեակատարողական հաստատություն մեծ թվով հեռախոսների ապօրինի ներթափանցման դեպք է կանխվել, բայց սա եզակի իրավիճակ չէ, այլ ամենօրյա պրակտիկա։ Դատապարտյալների եւ կալանավորների խցերում պարբերաբար իրականացվում են չնախատեսված խուզարկություններ, որոնց արդյունքում հայտնաբերվում եւ արգրավում են բջջային հեռախոսները։ Խիստ պահանջված սմարթֆոնները քրեակատարողական հաստատություններ ներթափանցում են ամենաանհավանական եղանակներով, մի քանիսը վերջերս նույնիսկ պլազմային հեռուստացույցի մեջ։ Եղել են դեպքեր, որ դատապարտյալներին եւ կալանավորներին որոշակի շահագրգռվածությունից ելնելով հեռախոսներ են տվել նաեւ քրեակատարողական հիմնարկների ծառայողները, որոնց առարկներին տրվել են համապատասխան գնահատականներ։ Գլխավոր դատախազությունում ուսումնասիրությամբ պարզվել է, որ ներկայում բջջային կապի խլացուցիչներ կան միայն 3 քրեակատարողական հիմնարկում։
բայց կապը փաստացի մնում է հասանելի։ Խլացուցիչները կամ սարքին չեն, կամ նպատակին չեն ծառայում։ Գործադիրում հիմա քննարկվում է, ինչպես դատապարտյալներին հեռու պահել սմարթֆոններից ու ինտերնետից, բայց կապի խլացուցիչ սարքերի տեղադրումը համարվում է ոչ նպատակահարմար։ Մինչ մարդիկ հասցնում են տեղեկանալ մի տեսակի խարդախությանը, նորերը չեն ուշանում։ Վերջերս գումար կորզելու նպատակով անձը հանրությանը հայտնի մարդկանց անուններով Facebook-յան կեղծ էջեր է բացել ու բարեգործության պատրվակով տասնյակ քաղաքացիներից մոտ 2 միլիոն դրամ հափշտակել։ Արարատի մարզի բնակիչը ներկայացել է իբրև Սարգիս Կարապետյան անձանց վստահությունը չարաշահելու եղանակով տարբեր պատրվակներով մի դեպքում հայտնել է, որ իբրև անհրաժեշտ է երեխայի կյանքը փրկելու համար, սակայն ներկադրությամբ տեխնիկական խնդիրների պատճառով ինքը չի կարող այդ գումարները փոխանցել այդ անձանց հաշվի համարներին, ուստի խնդրել է ուժողներին փոխանցեն, անձիկ համաձայնվել են։ Կարճ ժամանակ անց մի քանիսը հասկացել են, որ խաբվել են ու փորձել են հանդիպել խարդախի հետ։ Հենց նրանք էլ օգնել են իրավապահներին ի վերջո ջրի երես հանել հանցագործին։ Տվյալ դեպքում մենք նաև քննության բարձր ենք, որ այդ գումարները ոչ թե գնում են բարեգործության տատիկի կամ երեխայի կյանքը փրկելու համար, այլ խաղային հաշիվներին է փոխանցում, ստավկաներ է անում։ Անձը Facebook-յան կերտ էջեր էր բացել նաև Վարդան Սրմաքեշի, Ալեն Սիմոնյանի, Սամվել Կարապետյանի անուններով, բայց դրանցով չի հասցրել մարդկանց մոլորեցնել։ Հորդորը մեր քաղաքացիներին չընդունել անհայտ անձանցից ընկերության հայտեր։ Դեպքի արդիվ հարուցված է քրեական գործ։ Երկու անձի մեղադրանք է առաջադրվել։ Մեկը ստորագրությամբ ազատ է արձակվել, մյուսը կալանավորված է։ Քրեական գործ է հարուցվել նաև մեզ դիմաց քաղաքացու հերախոսը հափշտակելու փաստով։ Նրա վնասը գերազանցում է 800 000 դրամը։ Կմնա այս գործը դարակում մյուսների պես, ինչպես ասել են ոստիկանները, թե ոչ ժամանակը ցույց կտա։ Ի դեպ, ոստիկանության տվյալներով այս տարվա ընթացքում ընդհանուր արձանագրվել է 1638 խարդախության դեպք, բացահայտվել է կեսից մի փոքր ավելի, 54%-ը։ Նելլի Հարությունյան, Վահան Գուլոյան, Սուր, Ankyun։